Ողջույն սիրելի բարեկամներ, ողջույն սիրելի հայրենակիցներ, բարևում եմ բոլորիդ։ Կխնդրեմ հաղորդման ընթացքում չմոռանաք ձեր լայքերը, չմոռանաք գրանցվեք իմ ալիքին, որը որ շատ կարևոր է ինձ համար, հիշեք, որ դուք ձեր ակտիվությամբ գնահատում եք իմ աշխատանք, հա, ես գիտեմ, որ շատերդ արդեն դիտել եք Նարեկ Կարապետյանի եւ Պետրոս Ղազարյանի հարցազրույցը եւ գիտեք ես պատկերացնում եմ մանավանդ գիտակից massայի այսպես կոչված հոգեկան վիճակը, հա, ովքեր որ հասկացան թե ինչ էր ասում Նարեկ Կարապետյանը, ես չեմ եկել այստեղ մարդկանց ինչ որ քննադատելու, ես եկել եմ մտքերի եւ գաղափարների վերլուծելու եւ հասկանալու, հա, այս իրենց առաջ քաշած գաղափարներն ու մտքերը Հայաստանին ուր է տանելու եւ վերջիվերջով Հայաստանը ինչ գին է վճարելու։ Ինձ համար միանշանակ է, որ Նարեկ Կարապետյանը հարցազրույցի ժամանակ մի քանի անգամ խուսափեց Ռուսաստան անունը տալուց եւ Ռուսաստան անուն տալու փոխարեն նա ասեց հյուսիսային գործընկեր կամ հյուսիսային մեր գործընկերները, այսինքն ում նկատի ունես հյուսիսային մեր գործընկերները։ Իհարկե սա Ռուսաստանի մասին է խոսքը, քանի որ ուրիշ երկիր այնտեղ ինչ որ հյուսիսային, որ մենք պետք է գործընկերություն անենք կամ իրանք ավելի ճիշտ որ պետք է մեզ առաջարկին չկա, սա հյուսիսային գործընկերներ, սա Ռուսաստանի մասին է խոսքը եւ սա նշանակում է, որ նրանք շատ լավ հասկանում են, որ Ռուսաստանը դավաճանել է Հայաստանի Հանրապետությանը եւ սա իհարկե առաջի անգամ չի, ընդհանրապես պետք է պատմություն ունենք, բայց գոնե այս վերջի հատվածում նույնպես դավաճանեց, ծախեց Հայաստանի Հանրապետությանը եւ նրանք փորձում են խուսափեն այդ նեգատիվ անունից, քանի որ հայ ժողովրդի մոտ նեգատիվ նստվածք է տալի, հա, այդ անունը արդեն լսելուց, մանավանդ գիտակից massայի մոտ, նյարդային համակարգը խախտվում է, երբ որ լսում են Ռուսաստան անունը, հա, եւ իհարկե շատ տարօրինակ էր այն կոչերը, որ Գիտեք, իշ Տրամպի ճանապարհում մեծ ավելի շատ գարանտներ են պետք եւ ոչ միայն Ռուսաստանը կարա գարանտ լինի, նաեւ, չգիտեմ, Չինաստանի հետ էլ կարելի է գործընկերություն անել, Չինաստանն էլ կարող է այդ ճանապարհին գարանտ լինի, սա, չգիտեմ, որ կինոյի մեջից հանած էր, բայց եկեք մի հատ հասկանանք, թե ինչ էր ուզում ասեր Նարեկ Կարապետյանը եւ վերջիվերջով Հայաստանը ինչ գին էր վճարելու Ինչ գին է վճարելու այն դեպքում, եթե իրենց գաղափարները եւ այս խոսույթները, հա, կյանքի կոչեն Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ժողովուրդ ջան, ուրեմն շատ լավ հասկանալով, որ Ռուսաստանի այդ այսպես կոչված լոբին կամ քարոշչությունը մանևրելու շատ մեծ տեղեր ունի եւ լուբոյ տեղ կարող ասենց այսպես կոչված կռուտիկներ անի փողոցի լեզվով ասած եւ ասի գիտեք ինչ կա, որ ասում է հյուսիսային գործընկեր կամ հյուսիսային գործընկերներ, սա ինչ որ քաղաքական տերմին է, այ ոչ թե Ռուսաստանի անունը թաքցնելու, ես ուզում եմ ասեմ ոչ, սա հենց թաքցնելու փորձ է, սա հենց այդ նեգատիվ արձագանքը այսպես ասած փաթեթավորելու փորձ է, քանի որ նրանք չեն ուզում պատասխան տան անցյալի համար, անցյալում ինչ դավաճանություններ են արել, ոչ վաղ անցյալում իհարկե, մեր հանդեպ եւ այս խուսափողականությամբ ուզում են տանել Հայաստանը, իսկ ես ուզում եմ ասել, որ Հայաստանը այս խուսափողականությամբ չի կարող ապրել եւ եթե դուք չեք կարողանում տալ ուղիղ անուններ, դուք չեք կարողանալու ոչ մի հարց էլ լուծել, հասկանում եք, եւ հենց այստեղ է որ սկսում է մեր վտանգը։ Ինչի համար վտանգը։ Հիմա ես բացատրեմ այդ մենք մեր ձևով, հա, կոչված ուժին կամ չգիտեմ ոնց են հիմա կոչում ուժեղ Հայաստան, չնայած այս գաղափարները, որ իրանք բերին, սա միայն Հայաստանի թուլացումն ու ոչնչացումն է բերելու։ Ես հիմա հատատ իհարկե ձեզ կապացուցեմ, միջև հացատ ապացուցելը ես մի քիչ շեղվեմ, ուզում եմ ես կոչ անել մեր ավելի շատ մեծահասակ լսարանին, որ հարգելի ժողովուրդ, ռուսական այս քարոզչությունը կամ այսպես կոչված լոբին, հա, որ բերում է, որ գիտեք ինչ կա, մենք ձեզի ավելի լավ Հայաստան ենք բերում, չգիտեմ, տարբեր գարանտներ, բան, այս ամեն ինչ ուղղված է ավելի շատ մեծահասակներին։ Ինչու որտեվ ցավոք սրտի մեծահասակները այդքան ակտիվ չեն, հա, օգտագործում այսօրվա տեխնոլոգիաները։ Ես սա վատ բանով չեմ ասում, սա իրականություն է եւ բոլոր երկրներում էլ էս պատկերն է, որ երիտասարդներին այսօր ավելի դժվար է մանիպուլացնել, հենց այդ պատճառով, որ երիտասարդները ավելի շատ աղբյուրներից են օգտվում, ավելի շատ համացանցի օգտագործումը այսօրվա ինտերնետի այդ հնարավորությունների օգտագործումը ավելի շատ է ինֆորմացիոն այդ աղբյուրների
հնարավորությունը օգտագործումը հա երիտասարդների կողմից, քան թե մեծահասակների, այս որ ավելի շատ թիրախը դուք եք, խնդրում եմ որ դուք շատ ավելի ուշադիր լինեք եւ իհարկե ավելի շատ հետեւեք իմ եթերներին, որովհետեւ ես փորձելու եմ ամեն կերպ բացատրել ձեզ, թե որտեղ են ձեզ ուզում մանիպուլացնել։ Նույն այն դեպքում, երբ որ իրանք ասում են, չգիտեմ, Տրամպի ճանապարհին պետքա սա լրիվ, չգիտեմ, կոմեդիայի ժանրից է Ռուսաստանն էլ գարանտ լինի, հա, որին մենք հեսա կհասնենք։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Ռուսաստանը Հայաստանում ամենուր է, ես այստեղ նշումներ եմ արել, ուրեմն էներգետիկա, գազ, ատոմակայան, երկաթուղի, սահմաններ, պատկերացնում եք, ռազմաբազա եւ իհարկե տեղեկատվական դաշտ։ Որ բոլոր տեղերը կա Ռուսաստանը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, մի հատ դուք վեկալեք եւ դուք նայեք, որ չկա տարածաշրջանում որևիցե մի երկիր, որ այսպես ներթափանցված լինի Ռուսաստանը։ Այս ձև դավերիա ունենա, այս ձև հնարավորություններ ունենա եւ ամենտեղ ինքը լինի, սա միայն Հայաստանն է իրան տվել, որտեվ Հայաստանը միշտ Հայաստանի ժողովրդին միշտ ասել են, որ սրանք մեր անվտանգության երաշխիքն են, մեր դաշնակիցներն են, մեր ընկերներն են, հա, իրանք չլնեն, մենք չենք գլնի, իրանք չլնեն թուրքը մեզ կուտի։ Միշտ այս ձև են մեզ ներկայացրել եւ ամեն բան տվել են ռուսին։ Չնայած այս բոլորը ոլորտները, որ ասեցի, սա սենց կորած վիճակ է, որտեվ սրանք ոչ մի ներդրում չեն արել։ Նենց են արել, որ Հայաստանը քայքայվի, օրինակ մի երկաթուղիները, պոեզը, դուք տեսել եք վիճակը ինչ խայտարակ վիճակում է։ Եվ հիմա իհարկե միանգամից էլ պատասխանելով, չգիտեմ, մեր ձևով է տոլի ուժեղ Հայաստանը, հա, ուզում եմ ասեմ, այս ամենի մեջ որ գարանտ էր ճակերտների մեջ ռուսը եւ մի հատ էլ իրանց տրված էր, մենք դիմաց ինչ ենք ստացել։ Մենք այսօր ավելի անվտանգ ենք, ոչ, մեր սահմանները պաշտպանված են, ոչ, մեր տնտեսությունը անկախ է, իհարկե ոչ, բոլորը սենց Ռուսաստանի կողմից խաթարված ֆակտեր են, որը ես որ ասում եմ, հա, եկեք սկսենք, օրինակ 2020 թվականի պատերազմը, իհարկե, Արցախում եւ Ռուսաստանի դիտորդ կարգավիճակը, հա, մտքում ինքը դաշնակից էր։ Ամենք Արցախի հետ ինչ գործ ունենք, բան, այս վիճակը դիտորդ։ Ես ուզում եմ հիշեցնել, ոչ միայն դիտորդ կարգավիճակ էր, այլ նաև միլիարդավոր զենքեր էին տվել Ադրբեջանին, հա, անունը դնելով это только բիզնես բան, հա, ասենց ինչ որ բաներ էին ասում, ոչ մի ինձ անձնական բան չկա, բիզնես է այս ընդամենը բան, ու հենց ռուսական զենքերով սպանում էին հայ զինվորներին, գերեվարում էին հայ զինվորներին, հա, եւ իհարկե տիրանում էին հայոց հողերին, որին որ ցավոք սրտի միջև վերջ տիրացան հենց Ռուսաստանի տված զենքերով։ Սրան էլ գումարած Ռուսաստանի այդ ժամանակվա պաշտպանության նախարարը ժողովուրդը շատ ուշադիր եղեք, հա, որ հանգարց սրանց ջրերը չընկնեք եւ տանեք մեր պետականությանը վարի տակ, որտեվ սրանց մասին հələ նժդեն ասե։ Մի խոսքով, սրանց պաշտպանության նախարարը, Ռուսաստանի պաշտպանության նախարարը ասում է մենք լավ օպերացիա արինք, հա, ասենց, հա, լավ, սենց մի հատ օպերացիա արինք, սենց շատ հաջողակ, հա, ինչ դուք կազմակերպիք հայերի վտարումը։ Ուրեմն 2021-22 սահմանային ճնշումները Ռուսաստանի հայտարարություններով, ինչպես օրինակ երբ որ Հայաստանի սահմանները ճնշում էին ջերմուկի ուղղությամբ, իդեպ ցա նաև Նարեկ Կարապետյանն է ասում, որ Ռուսաստանը շատ սխալ է եւ մենք պետք է քաղաքական գործերով ոնց որ ասում պահանջ դնենք Ռուսաստանի արչեւ, որ Ռուսաստանը հապկի ուժերով քաղաքական ճնշումներով Ադրբեջանին ստիպի, որ Ադրբեջանը դուրս գա այնտեղից։ Ոչ, հարգելիս, Ռուսաստանը եւ հապ կոչվածը, հա, Ռուսաստան, ինչ եմ ես հատուկ ասում Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանի հետ մենք առանձին ունենք պայմանագիր, հա, մեր Հայաստանի անվտանգության, իսկ հապկի առանձին ոչ մեկը ոչ մույսը եկան եւ Հայաստանին տեր կանգնեցին այն ժամանակ, երբ որ մենք օգնություն էինք կանչում։ Երկուսն էլ արհամարեցին եւ ստե հարցը Նիկոլ Փաշինյանը չի։ Դուք չեք կնքե պայմանագիր Նիկոլ Փաշինյանի հետ, դուք կնքել եք հայ ժողովրդի, հայ պետականության հետ Նիկոլ Փաշինյանը ժամանակավորը։ Ես նշեցի, թե դուք որ մասերում, հա, որ մասերում ներթափանցված եք Հայաստանը, որ Հայաստանը ձեզ դավերիա է արել, չէ՞ որ այդքան բան տվել է։ Ոնց ա եղել, ինչ ա եղել չխորանանք, հա։ Նորից կրկնեմ, էներգետիկա, գազ, ատոմակայան, երկաթուղի, սահմաններ, հայոց սահմանները, դրանց ասած օթանավակայանը, հա, ռազմաբազան Գյումրիում, հա, տեղեկատվական դաշտը բոլոր ձերձերն են։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ ժողովուրդ ջան, սա շատ կարևոր է, որ այս պայմանագրի հայկական հեռուստաընկերությունները նույնպես պետք է Ռուսաստանում աշխատեն, բայց ասма տեխնիկական հնարավորություն չունեն։ Արա դուք մեր այդ պայմանավորվածություն ունեք, հա,
Ինձի չունեք ստեղծեք։ Ասում է թող մերը ձեր մոտ աշխատի, ձերը մեր մոտ չաշխատի, որտեվ սրանք հակահայ են, արա ես մեռասելով։ Հայերեն մի բան ընդե չհնչի, ձեր հայկական դպրոց չունեն։ Ուրեմն սրանք հայկական դպրոց կոչում են, գիտեք ինչի, չգիտեմ, գիշերօթիկ, ինչ-որ շաբաթօրվա սենց ինչ-որ բաները կոչվում են հայկական դպրոց։ Չկա մի հայկական դպրոց հավասարաչափ ռուսական դպրոցի, ոնց որ ստեկ է։ Ստեղ հայկական դպրոցը հավասարաչափ է, ինչ-որ ոչ գիտեմ, արգենտինական դպրոցի։ Դու երբ որ եթում ես հայկական դպրոցը ավարտում ես, ասենք նախ նորմալ եթում ես դասերի ամեն օր, հա, ոնց որ պետք է, ու դա եթում ես հայկական դպրոց, ոչ թե ինչ-որ, չգիտեմ, շաբաթօրյա կա, չգիտեմ, գիշերօթի կա, չգիտեմ, ոնց են կոչում, հա, կամ չգիտեմ, ինչ-որ հոգևոր ճեմարան, այնչա, ոչ, դպրոց։ Այդ հայկական դպրոցի ավարտականը նույն ուժ ունի, ինչ սովորական արգենտինական դպրոցինը։ Ռուսաստան այդքան հայ ապրում, մի հատ դպրոց էլ չունեն հայաշատ տեղերում, հա։ Սա հայտարարություն է։ 2023 թվական, վերադառնանք թեման, Արցախի հայաթափությունը։ Ուրեմն ամեն ինչի ինչ ուզում եք ասեք, չգիտեմ, Նիկոլը գնաց ընդ բացի բայց միջև Նիկոլի գնալ ընդ այստեղը, չգիտեմ, Ադրբեջանի կազմ ճանաչելը նախ Պուտինն էր առաջինը ով ճանաչեց, բայց հենց էդի միան ախպեր դուք դակավոր կնքել էիք մեր հետ, Ադրբեջանի հետ, հա, որ դուք հայերի եւ Արցախի այդ մնացած ինչը որ մնացել էր անվտանգությունը պաշտպանելու եք, ասել եք արել եք չէ, հայաթափվել է, հա, փագել էին այն Լաչինի Միջանսկը նույնպես պետք է ռուսը գառան կանգներ։ Եղել է, կանգնել են, չէ, թուրքերն եկան մի 15 հոգով ախպեր փագին, անունը դրին, չգիտեմ ինչ դրին, в общем, կապ չունի, եկան փագին, 9 ամիս մարդկանց սովի մեջ պահելով, վերջում Արցախը այդձև բանտիկով հանձին, եթե թող ռուսը հանձնեց։ Ուրեմն Ադրբեջանը ասեց հակատերորիստական գործողություն զորքով մտավ Արցախ, սրանք իշ կանգնած լոխի նման, սես կանգնած մնացին։ Ամեն անգամ ինչ-որ մի բան ելնում է, երկու հատ ռուս զինվոր են գյուլում, որ ասեն, հա, տեսեք, մերոնցից էլ մարտերը։ Երբ որ Հայաստանը պարտվում էր այդ միջև նոյեմբերի 9-ը, հա, մի հատ բան խփին, հա, ուղաթիռ խփին։ Այդ հայաթափության ժամանակ էլ մի երկու հատ անմեղ զոհ էլի այդ մարտիկ էլ, չէ, ընդհանրապես կապ չունեն, հա։ Այն որ ասում է էլի սենց բանարին պեշկի նման կյանքերը տվին միամիտ տեղի իրանք էլ չհասկացան ինչի համար զոհվան այդ ռուս զինվորներին որ մի քանի հատ գնդակարեցին թիվը չեմ հիշում ճիշտ էլի Աստված իրանց հոգին լուսավորի որտեվ իրանք ընդհանրապես ոչ մի բանի հետ կապ չունեն իրանք էլ զոհ գնացին ասենց իրանց պետականության բանին այս ավանտյուրային ու այս ամեն ինչը ռուսն արե հիմա եկիլա Նարեկ Կարապետյանը ասում է որ պետք է ռուսը լինի նաև գարանտ դու պատկերացնում եք հրա այս որ կոմեդիայից է գարանտ լինի Սյունիքի ավելի Տրամփ կոչված ճանապարհի համար այսինքն պետք է Ամերիկան գա փողը դնի բայց կախված լինի ինչ որ գարանտներով կամ ինչ որ մի որոշումներով Մոսկվայից լավ էլի Սրանց երազանքները, սրանք ուրեմն ինչ որ պլանավորել էին թուրքերի հետ, ժողովուրդ ջան, որ ճնշելով Հայաստանին սենց նսեմացնելով Սյունիքը կվերցնեն, Ռուսաստանը կգա կկանգնի իրանց համար ավելի լավ կլինի։ Եղավ այն ինչ որ եղավ, իրականում հիմա գալիս է ԱՄՆ-ն։ Եվ ոնց պետք է ԱՄՆ, այսինքն Նարեկի ասածը որն է, ոնց պետք է ԱՄՆ-ի ղրգեն տուն։ Դա չեն կարող այդան Ամերիկային ասեն չէ։ Բայց մի հատ շատ հիանալի ձև կա ԱՄՆ-ի ղրգել տոներ, էլի դու ես ասում ես, գիտես ինչ կա, Ռուսաստանն էլ պետք է գարանտ լինի։ Հասկանում ես, այսինքն ԱՄՆ-ն մերժելու է եւ այդ պրոյեկտը չեղարկվի։ Իսկ եթե չեղարկվի, Ամերիկան վերջով այն որ ասում է թքելու է այդ ամեն ինչի վրա, հա, եւ որի դժողով մենք ենք լինելու եւ Ռուսաստանը գա դե անի այն ինչը որ ես նոր ձեզ ասեցի հիմա ԱՄՆ-ն ներդրում չի անում քաոսի մեջ ԱՄՆ-ն ներդրում է անում այնտեղ որտեղ կա օրենք կա կանխատեսելիություն եւ կա անվտանգություն եւ հիմա հարց եթե ճանապարհը վերահսկի Ռուսաստանի, հա, վերահսկեն Ռուսաստանից կամ ինչ-որ անգամ գործիքներ ունենան ինչ-որ մի կերպ խառնվեն այս գործերին, ԱՄՆ-ն կգա, իհարկե չի գա, էս է իրանց ծրագիրը, այն արեք ետ էր ասում, որ մենք Միացյալ Նահանգներին մերժելու ենք այս ծրագրով, ուզում է թողի, չուզում թողի, այսինքն փողերը տա մենք որոշենք, հա, սա ոչ թե կարծիք է, այս սա միջազգային պրակտիկա
երբեք Միացյալ Նահանգները չի համաձայնվի այսպիսի ծրագրին, որ ինքը գա փողերը դնի, իսկ ինչ որ մի գործիք լինի, ասենք Մոսկվայի ձեռը, հա, այս ճանապարհի հարցով ինքը ինչ որ որոշումներ կայացնի։ Ռուսաստանը չի կարող լինել գարանտ ոչ մի դեպքում այս պրոյեկտում։ Եվ եթե ինչ որ մեկը գա եւ ձեզ ասի, որ ոչ կարող է լինել եւ Ռուսաստանը պետք է լինել եւ մեկը մյուսին չի խանգարում, ուրեմն սա կամ չի հասկանում քաղաքականությունից, հա, ընդհանրապես աշխարհակարգից, կամ այս մարդը ձեզ մանիպուլացնում է։ Ես ավելի շատ այս երկրորդ տարբերակին եմ, հա, բանանում հավատում, որ այս մարդը եւ այս ուժը, այս իրենց քարոզով այս էր ասում եւ փորձում էր մանիպուլացնել ձեզ խաբել, որ դա հնարավոր է, շատ լավ հասկանալով, որ դրանով օտարվելու է Սյունիքը Հայաստանից, քանի որ ԱՄՆ-ն ձեռները լվալու է, վերջով, այն որ ասում է դուրը շախկացնի մեր դեմքին եւ թողի գնա այսպիսի ծրագրեր առաջ բերելու համար։ Իհարկե Աստված չանի, որ այսպիսի ուժերը լինեն իշխանություն Հայաստանում։ Իհարկե բանը հասավ Չինաստանին, քանի որ Նարեկ Կարապետյանը նույնպես Չինաստանի անունը տվեց եւ Չինաստանի ներդրումները մտում հենց այդ պրոյեկտներում, հա, նույնպես կարող այնտեղ նույնպես կան թուրքախոս ազգեր, հաստեղ խոսքը ինչ որ համագործակցելու մասին չի միայն երկրների հետ, որ ամեն երկրի հետ ինչ որ չափավոր, հա, միշտ պետք է իմանաս ում հետ ոնց համագործակցես, քանի որ կան Չինաստանի նման երկրներ, որոնք որ հիմնականում աշխատում են իրանք շատ զբան, լուր, ի տարբերություն Ռուսաստանի, առանց աղմուկի, առանց քարոզչության, բայց հետևանքները շատ ծանր են լինում, որտեվ Չինաստանի ներդրումները միշտ գալիս են պարքերով, հա, այսինքն այդ երկրին պարքի տակ են գցում շատ ծանր։ Հա, իրանք չեն գալի գումար աշխատեն, այսինքն գումար ներդնեն, համ երկիրը շենացնեն, համ այդ երկրին գումար աշխատացնեն, համ իրան գումար աշխատեն, այդտեղ ոչ, իրանք գալիս են, երկիրը պարքի տակ գցեն։ Իրանք ստրատեգիան է դա, հա։ Հասկանում եք, իրանք էլ այս ձև են աշխատում, այս ձև են կոլոնիզացնում երկրները։ Հասկանում եք, ես ունեմ օրինակներ, օրինակ Աֆրիկայում են շատ ծառ է, Կենտրոնական Ասիայում, Լատինա Ամերիկայում։ Դա արդեն մենք տեսել ենք, ես ինչ-որ նորություն չի մեզ համար։ Այս դրա համար եմ ասում, սիրելի ժողովուրդ, իրանք քարոզները ավելի շատ այն այն որ ասում եմ մասա, իհարկե ես մասան որ ասում եմ հանգարտ մարդիկ չնեղանան, ես դու վատ բանով չեմ ասում, լավ բանով եմ ասում, այսինքն խումբ մարդկանց, հա, սա ես ի նկատի ունեմ, այն խումբ մարդկանց կամ այն մասային, ովքեր որ ավելի շատ մեծահասական եւ մի քիչ ունեն առնչություն, հա, տեղեկատվական աղբյուրների հետ, այս դեպքում համացանցի հետ։ Չինաստանը չի կառուցում ուժեղ փոքր պետություններ, նա կառուցում է կախված գործընկերներ։ Եվ եթե Հայաստանը միաժամանակ ընկնում է Ռուսաստանի ու չինական, հա, ազդեցության տակ, դա արդեն ոչ թե բազմաբևեռ քաղաքականություն է, այլ փակուղի։ Մոտ հարց է առաջանում, չէ՞, մանավանդ այսպիսի ուժերի, ովքեր այսպես ռուսական թեկվական հյուսիսային թեքում ունեցող, որ գալիս են եւ ուզում են տեղ գրավել Հայաստանի քաղաքական դաշտում, մոռանալով Հայաստանի գլխին բերած ճարիքները եւ դավաճանությունները, հա, ընդհանրապես իմ համար անհասկանալի է, որ գործարարները, մանավանդ հաջողության հասած գործարարները ուզում են դառնալ պետության գլուխ, քանի որ երբ որ գործարարը դառնում է քաղաքական գործիչ, այն էլ երկրի գլուխ, դա դառնում է օլիգարխիկ համակարգ, հա։ Իսկ եթե դա ռուսական թեկվատություն է, вообще այդ երկիրը վարի է այդում, չնայած այս ամենի չին, ես ուզում եմ այն մարդկանց եւ հենց իրենց հենց այդ քաղաքական ուժին հարցամ, տվեք ինձ մեկ օրինակ, մի հատ երկիր, որը որ Ռուսաստանի ազդեցության տակ է եղել եւ դարձել է ինչ-որ ազատ անվտանգ, հա, եւ զարգացած ժողովրդավարական երկիր։ Տվեք մի հատ օրինակ տվեք, չկա։ Բայց կա հակառակը։ Օրինական Բալթյան երկրներ, Լեհաստան, Չեխիա, որոնք դուրս են եկել Ռուսաստանի ազդեցության տակից, հա, Ռուսաստանի ազդեցությունից, հա, եւ զարգացել են։ Դարել են անվտանգ, դարել են ժողովրդավարական, հաճելի եւ հարուստ երկրներ։ Գոյություն չունի աշխարհի վրա ինչ որ մի պետություն, որը որ Ռուսաստանի, այն էլ Հայաստանի նման փոքր, Ռուսաստանի ազդեցության տակ է եւ զարգացել է եւ հաջողություն է ունեցել։ Հակառակը բոլորը գնացել են կործանման, թե Կուբան, թե Վենեսուելան, թե Նիկարագուան, թե բոլոր այն պետությունները, ովքեր եղել են Սովետի տակ, հա, բոլորը գնացել են դեպի կործանման։ Եվ հիմա անկախություն ստանալուց, ովքեր որ հաջողություն ունեցան անկախություն ստանալ, այս
Վերջի 30 տարիների ընթացքում քայլ առ քայլ ուզում են դեռ անկախանալ, բայց հələ այս ռուսները չեն թողում անկախա։ Հələ սրանք չեն թողում անկախանալ։ Ու ես ուզում եմ եւս մեկ բան ասեմ։ Ախր ձեր Սիրաս պետության ղեկավարը, որ գնաց ու ռուսը բանի թուրքի գերեզմանին չոքավ, հիշում եք։ Ալիևի գերեզմանին, որ գնաց չոքավ, հոր դրա այդ գեյդարի, հա, որ չոքավ։ Մոռացել եք։ Հա։ Էդի հետ որ այդում չոքում են, որ սրանց քարոզիչները բացահայտ կերպով որ ասում են Հայաստանը չպետք է ունենա անկախություն, չպետք է ունենա պետականություն, նա պետք է լինի մեր կազմի մեջ։ Նրանք կով են, որ այդ ձեր քարոզիչ դուգին, մուգին այդ դրանք չեն ասում։ Սալավյով բան, դրանք չեն ասում։ Բախի դրանց մի բառ չեք ասում։ Բախի չեք ասում, էս ինչ եք ասում Ռուսաստան։ Այսինքն դուք եք ընդունում, որ Հայաստանը չպետք է։ Այսինքն ինչա դուրս գալի, որ սրանց երազածը հիմի գիտեք, որ թողեք ենթադրություն անեմ, ես իրավունք ունեմ ենթադրություն անելու, այո ունեմ։ Որն է սրանց երազանքը։ Սա ուզում են դառնան ինչ որ, չգիտեմ, մի հատ ռեսպուբլիկայի ահուս արսապ ինչ որ մի հատ ղեկավար, նստեն սաղին հուպ տան։ Բանը չեշտի ղեկավար են ուզում դառնան։ Նստեն սաղին վախցնեն իրանց ուզածով տանեն առաջ։ Էսա ձեր ուզածը։ Դուք Հայաստանի անկախության եւ պետականության մասին չեք մտածում։ Դուք մտածում եք ռուսի մասին եւ ձեր անձեռնամխելիության մասին, որ դուք ըլնեք տեր, տիրակալ, թակավոր այնտեղ, որ նստեք եւ հոշ անեք աշխարհին։ Այսա ձեր ուզածը։ Չի հաջողվի ձեզ։ Եվ ամեն անգամ հյուսիսից պետք է գան գարանտ կա։ Այդ գարանտը մեր երկրին արդեն այստեղն է հասցրել։ Այդ գարանտը կանգնավ թե Արցախի հայության անվտանգությանը, թե Լաչինի միջանցքը, թե Հայաստանի սահմանների անձեռնամխելիությանը։ Մենք այդ բոլորը տեսել ենք, ձեզ պահեք։ Գոհ ենք։ Հերիք է լավ, բոլ է լավ։ Ամբողջացնելով իհարկե միտքս ես ուզում եմ ասել, որ Հայաստանը փոքր երկիր է, բայց դա չի նշանակում, որ պետք է ապրի ինչ-որ մեծերի ստվերի տակ, հա։ Եթե մենք այսօր կրկին ընտրում ենք լռել, անունները չասել, խուսափել ճշմարտությունից, ապա վաղը մենք նորից կանգնելու ենք ավելի ծանր վիճակի առջև։ Հայաստանին պետք է գործընկերներ, ոչ թե տերեր, եւ այդ տարբերությունը պետք է ասել բարձրաձայն։ Այսօր այսքանը, ստեսություն, հաջողություն։